Շուշի ճանապարհին Ադրբեջանի ավտոբուսը վթարի է ենթարկվել։ Կա 18 վիրավոր, որից 11-ը թուրքեր։ Երևան Times.com-ը գրում է։ Ինչպես հայտնի դարձավ Slim News-ին, խոշոր ավտովթար է տեղի ունեցել Ադրբեջանում։ Ճանապարհատրանսպորտային պատահարի հետևանքով տուժել է 18 բանվոր, որոնցից 11-ը Թուրքիայի քաղաքացիներ են։ Այս մասին հայտնում են ադրբեջանական լրատվամիջոցները։ Վթարը ըստ նախնական հաղորդվող տվյալների եղել է վարորդի կառավարումը կորցնելու պատճառով։ Այս մասին հայտնել է Ադրբեջանի պետական ավտոճանապարհային գործակալությունը։ Բանվորները բուժումը շարունակելու համար տեղափոխվել են Բաքու։ Տուժածներից երկուսը գտնվում են վերակենդանացման բաժանմունքում։ Նրանց վիճակը գնահատվում է ծանր։ Մնացած 9 տուժածների վիճակը գնահատվում է միջին ծանրության։ Վթարի ենթարկվածները եղել են Ահմեդ Բեյլի, Վարանդա, Ֆիզուլի, Շուշի ճանապարհի շինարարության մեջ ներգրաված բանվորները, որոնց տեղափոխում էին գիշերային հերթափոխ իրականացնելու համար։ Նշվում է նաև, որ ավտոբուսը պատկանում է թուրքական ընկերությանը, որը կառուցում է Վարանդա-Շուշի ճանապարհը։